Երդվում եմ ինձ ամենավերջին մարդն եմ զգում։ Սրան որ տեսնում եմ ինձ ստորացված եմ զգում Գրիշ, ուզում եմ գետինը մտնեմ։ Արա կյանքս դու ես եք ստորացված զգում։ Ստա միակ մարդը որ իրան պիտի ստորացված զգա, էդի է հենց։ Յա լուրջ։ Դու այնքան ես իրան կանաչ լույս տվել։ Իրա հետ լինելով ինձ այնքան ես ցածրացրել, որ ուղղակի տեղ չկա էլ։ Արա լավ դե հասկացանք մանան ջան, կարելի է դրան այդքան կարևորություն տալ։ Առաջին կարևորություն տվողը դու ես եղել։ Ոայ Գրիշ սուս մնա, էլի թե չէ սա ընթացքից կբացեմ դուռը կիջնեմ։ Դե հանգստացի էլի մի մոմենտ վա։ Գրիշ մի խոսա էլի, սուս մնա, ուղղակի սուս մնա։ Արա դե սպանիր էլի մանան ջան, մաշտը մնացածն է։ Հասկացանք ախպեր, ես անընդհատ ուզում եմ մնացանը մենք չկրվենք, դու հայ էլ թեմաներն ես բացում։ Հետո Ես էլ ասում ինչի տենց խառնվեցիր իրար, որ հասանք այդ շենքի բակ։ Փաստորեն լավ էլ հասկացել էիր, որ դրանց շենքն է։ Մեզտեղ հարմար չի։ Չէ Գրիշ ջան, ոչ թե մեզ հարմար չի, այլ քեզ հարմար չի, որտեղ ժամանակին քեզ նենց չես պահել, որ հարմար լինի։ Ներվայնացա կանգնի էլի։ Քիժ ես, ասում ինչ ես ուզում։ Քիժ ասում կանգնի ստեղ։ Դե չեմ կայնում, հավաքի քեզ, հասկացանք, վсё։ Մանանս լավ չես։ Մի հատ տեղատան մոտ կանգնի էլի։ Տով մի տեսակ դուրս չի գալիս։ Ինչը։ Դե դասավորություն։ Վայ նարել ավելի։ Առավոտվանից ես աթոր սեղան օրացից տարանք արդեն, մեջքը սպոկվեց։ Վայ դե դավ պիտի տեսնեմ, չէ՞ որ հասկանամ սիրունա թե չէ։ Այդտենց որ լինի մենք մինչև դեկտեմբեր չենք բացվելու։ Դավո։ Մի հատ նայ, էլի մոտավոր այսպես բան եմ պատկերացնում։ Պինտերեստին որ մնա լավ էլի Նարեկ ջան, ասենք էսա AI-ով է սարքած։ AI չի, AI-ա։ Ինչ տարբերություն։ Ոայ դե ես մոտավոր եմ ասում, դավո։ Մոտավոր բան չկա, ինչ ունենք դրա մեջ սահմանափակվի ու որոշի։ Ասա ինչ ենք անում։ Ոայ լուրջ եմ ասում, ոնց որ 100 տարեկան փնթփնթան պիզա լինես։ Դու էլ ոնց որ 10 տարեկան երեխա լինես։ Հա դե ավելի լավ է տենց քնքոպ ես։ Նարեկ ջան, ուզում ես կռվենք։ Այդտենց էլ ես ասա, դավ ջան, ուզում եմ կռվենք։ Միանգամից սկսենք, դավայ։ 1 2 3, սկսի։ Բարև ձեզ։ Բարև Էլեն ջան։ Հոչ խանգարեցի։ Չէ, շատ ճիշտ ժամանակին եկար։ Մենք ոնց որ արդեն սկսել էինք կռվել, շատ լավ է, դու հիմա նայի ով է սկսում, որ հետո մեզ ասես, հա։ Վայ դավո։ Ինչ, սխալ եմ ասում։ Վայ դավո, ընդամենը կահույք ենք տեղավորում, հաստատ դրա համար չենք կռվելու։ Երեխեք, որ սենց նայում եմ, մինչև բիզնես սկսելը պետքա ամուսնանայիք դուք։ Չնայած հիմա էլ ուշ չի, կարամ ես արագ կազմակերպեմ։ Այն մար սպասի մի հատ տենան գլխներից ինչ ա գալիս, հետո կհասկանաք։ Դե լավ, շատ մի մտածեք։ Գիտեք, ինչով կարող եմ կօգնեմ ձեզ։ Էջի ռիլերը, սիրուն մոնտաժները, չմտածեք։ Լեանը մարքեթինգի մասով կօգնի։ Ինչով կարող եմ ձեզ օգնել, ինչ անեմ, ասեք։ Ոչ մի բան, դու ուղղակի նստի ու ասա ոնց ավելի սիրուն։ Էլի պետք է տեղափոխեմ ես աթոռ սեղանը։ Դով, խնդրում եմ, էլի վերջին անգամ։ Այ լավ էլի Նարեկ։ Անքս կերակ արդեն։ Ոնա աթոռները վերցրեք։ Լանա ջուրը խմի շուտ։ Ինձ տար մերոնց տուն մինչև պարզ կդառնա էլ ինչ ես անում։ Ողա տուն-տունիկ ենք խաղում մանան։ Չէ, անուն գոռոցի Գրիշ ջան։
Գոռամաշ կարող է գա։ Անասիկ ինչ արա։ Ան ինչ ես ուզում, մանան ջան, ինչ ես ուզում։ Ինձ տար մերոնց տուն։ Լավ էլ սպասեցեք ջոգենք ինչ ենք անում մի րոպե սուս։ Այդ դու պիտի հասկանաս ինչ ես անում, մտել հիվանդանոց բոլորին ճղել ես, դրա համար հիմա երես չունես, չէ։ Հա լավ եմ արել, քեզ ինչ։ Դե որ լավ ես արել, արի ես նստարանները պարկացնենք, հենց մեքենայի մեջ էլ մնանք, ինչ վատա որ։ Ուր։ Արա մանան ջան, կարաս մեկ ստոպ տա սուս մնաս, վրա խոսալով ոչ է տա անտերը։ Չէ, չեմ կարա չխոսամ։ Արա դե իսկականից որ մի հատ Ինչ։ ինչու հիմա ասել է, հա։ Սուս մնա էլի մի րոպե։ Դե ապրես էլի։ Դու էլ։ Հա, դու էլ։ Ախ, արա։ Եկել եմ, որովհետև տենց եմ ուզում։ Ոչ հարցեր կտաս, ոչ էլ պատասխան կակնկալես։ Չեմ ուզում խոսեմ, ոչ էլ ուզում եմ լսեմ։ Իսկ խմելը պարտադիր է։ Հա, Գիտես ամենավատը որն է։ գիտեմ։ Չէ, թող խոսեմ։ Ասացի չեմ ուզում լսեմ։ Եթե եկել ես այստեղ, ուրեմն պատրաստ ես լսել։ Դու ամենավերջին ձևով ինձ ցավեցնում ես, տրորում, հետո գալիս ես այստեղ, նստում, նայում ինձ ու սպասում ես, որ ոչինչ չխոսեմ, տենց չի լինում։ Գոնե դու ցավացնելուց մի խոսա, էլի։ Մենք 18 տարեկան չենք, որ մեղքը իրար վրա գցենք։ Ես ոչ քեզ ցավեցրել եմ, ոչ դավաճանել։ Ես փորձել եմ այնպես անել, որ մեր երեխան չտանջվի։ Արդյունքում բոլորս էլ սկսեցինք տանջվել։ Այ աղջիկդ կրկնակի։ Էռնայի մահվան մեջ ես ոչ մի նշույլ մեղավոր չեմ, ինձ մի մեղադրի։ Էռնայի մահվան մեջ մեզ շատ հարազատ մարդ է մեղավոր։ Այսինքն Չգիտեմ էլ, քեզ վստահ եմ, թե չէ։ Հա դե երևի հարմար է ինձ տրորել, սիրտդ այդպես հովանում է։ Ասա ով է, ինչ հարազատ։ Ասա թողալի բերեն, Չէ, հերիքը։ հետո գիտես։ Ինչի համար է եկել։ Քո։ Կյանք։ Արի քեզ տանեմ քրոջս տուն էլի։ Այսինքն, Այսինքն չեմ ուզում ստե մնաս, ինչ է այսինքն։ բայց ինչի ես իմ համար ամենաապահով տեղն է։ Հա, ընդունում եմ, բայց չեմ ուզում մնաս դե։ Որովհետև ես ասեր ես, թքած չէ, ես ինչ կզգամ, կարևորը դու քեզ լավ զգաս։ Արականք ինչ ես խոսում, ինչ անկապ բաներ ես խոսում, ես ասերն ինչ կապ ունիս դե։ Դե ճիշտն եմ ասում։ Հետո էլ արի փակենք էլի թեման, այսօր մի ամսվա տեղ կռվել ենք հերիքա։ Ու մեկ էլ մի բան հիշի։ Էլ մենակ ես ու դու չենք, երրորդն էլ կա ու ինքն ամենակարևորն է։ Մանան տուն անցի։
Աղա ջան, դու իրոք ես կյանքից ոչ մի բան չես հասկանում։ Հասկանում եմ հետո։ Բա որ հասկանում ես, սա ինչ է նշանակում։ Իմ տանտիրները իմ երեխու առաջ միշտ բաց են։ Ու քեզ վերջին անգամ եմ ասում, կամ լրջացիր, կամ այնպես արա, որ քեզ այլևս չտեսնեմ իմ տան մոտ, չքվիր աչքիցս։ Հələ ինչ ես ոգևորվե, պապի։ Տան հարցերներ հմի չստացվավ, կզբաղվենք կլինի սաղ։ Ոնց որ տեսնում եմ մեր միջի ամենաոգևորվածը դու ես։ Խելոք մնա։ Վշտի մեջ ես, չեմ ուզում շատ բան ասեմ։ Բայց եթե մի անգամ էլ ես տեսակ բան կրկնվեց, այլևս չտեսնեմ քեզ այստեղ։ Ես իմ երեխու ձեռը կրակը չեմ ընկել։ Ես տունտունիկ եք խաղում, հա? Տանի բերի։ Պապի դե տան հետ կապված խնդիր եղավ, ինչ անեի դրսում մնայի։ Ես ասում եմ դրսում մնա, հիմարի մեկը։ Այդ լակոտը կամ տի խելքի գա, կամ էլ այնպես քոթակեմ, որ ես տանտեղը կմոռանա։ Դրանց ես։ Ես մեղավոր եմ, որ ինքը չի կարողանում իր ընտանիքի հարցերը լուծի։ Մեծամիտ լակոտ։ Դե լավ պապի վերջ, Յաու հիմա ասել էի։ Վերկաց, գնա լվացվի անցի հաց ուտելու։ Կարոտը խեղդում է, հա? Մի քիչ առաջ ենք իրար տեսել։ Դիմացի էլի։ Դե իմը լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե հանգարց մի անգամ էլ այտենց քեզ պայեցիր, տենց Յանի եկար ավտոյով դեմներս կայնար, շատ վատ ալնելու հասկացար։ Կարող է լրիվ խառնել ես ում հետ ոնց պետք է շփվես։ Այդ դու կինդ էիք իմ ճանապարհին։ Ես այդտեղ եմ ապրում, չես մոռացել, չէ՞։ Լավ, այդ ամեն ինչ չի հետաքրքրում ընդհանրապես։ Քեզ վերջին անգամ եմ ասում, աշկից չերևաս, հասկացար։ Դու մեռար, Գրիշ, դու մեռար։ Ինչ կա Սիմպո։ Արա հերիք հավոյի պես խոսած ներվային անում եմ։ Այ, Լարված ես։ հա բա ինչ եմ։ Սենց լարված կյանքում չեմ եղել։ Չեմ հասկանում ինչից է։ Դե նորմալ է, այսքան տրավմաներից հետո այս վիճակը նորմալ է, բայց հիշի, այսօր քո քամբեքի օրն է։ Պետք է քամբեք անես։ Ապրես Դավո ջան։ Հիմա ավելի շատ սկսեցի լարվել, ախպեր ես։ Արա ախր այսօր առավոտ լավ ես, մի ժամ է ինչ ես վիճակն է։ Լավ, հիմա մի հատ շունչ ես կաշում, հանգստանում ես։ Ամեն ինչ նորմալ է եղավ։ Բայց կարոտել է այս վիճակները։ Ինչը։ Այս պարապմունքներդ, բոյերդ։ Դե ասա վերջը լավ լինի Դավ։ Լավ կլինի։ Հիմա պետք է կենտրոնանաս քո բոյի վրա։ Ոչ մի բանի ու հատկապես ոչ մեկի մասին չպետք է մտածես, հասկացար։ Կփորձեմ։ Ախպերս փորձել չկա։ Պետք է անես։ Այս շատ կարևոր է։ Եղավ։ Դե ես գնամ տղեկին տնամ կամ։
Երեխեք, տեսել եք Լեդիզոնի Benefit Edge-ում ինչ թույն արտոնություններ կան։ Որտեղ։ Ուրեմն Instagram-ում մտնում ես Lady-Zone-ի Benefit Edge ու եթե ակումբի անդամ ես, ուրեմն լիքը benefit-ներ ունես Lady-Zone-ի գործընկերների կողմից։ Սպասի նայեմ։ Լեա։ Ոնց ես։ Նորմալ երեխեք, այս մարզումների հետ ծրվում եմ, էլի։ Լսի, որ ես քեզ ասում եմ Lady-Zone-ը օգնում, ա չես հավատում։ Նար, Դավիթի հետ վերջացրեցիք ձեր գործերը։ Հա, երեխեք, շատ քիչ բան է մնացել։ Ներկելը արդեն վերջացրել ենք, մնում է կահավորման աշխատանքները։ Երեխեք, այնքան սիրուն ա լինում, չեք պատկերացնի։ Իմ կարծիքով գործն էլ է շատ լավ լինելու, որտեվ երկուստը արժանի եք նար ջան։ Հա, այնքան անհամբեր եմ, արդեն օրերն եմ հաշվում, թե երբ ենք աշխատանքի անցնելու։ Բա ոնց այսօր Դավիթը քեզ ազատ է թողել։ Դե այսօր Լեոն մարդ ունի, ընդեղ է գնացել։ Լավ, վերջ, անցանք պարապունքի չենք եկել այստեղ խոսենք։ Ինչ կա մամ ջան։ Դու ասա։ Դու ես խառը։ Ինչ արեցիր։ Որ աղջիկը թողի մի բերան խոսամ կիմանաս։ Երբ ինձ տենում հիստերիկի պես կպտում է ջանիս։ Գրիշո, բուն թեմային անցիր, ինչ արեցիր։ Մամ ջան, ուզում եմ խնդրեմ տանդ բանալիները տաս մի քանի օրով ես ու մանանը գնանք ընդե ապրենք, մինչև տենանք ինչ ալամ։ Այդ խնդիր չի ինչքան ուզում ես, բայց պիտի հասկանաս ես ամեն ինչը ուրա տանում։ Ես լավ գիտեմ ուրա տանում։ Այս տեմպերով որ գնաց կկորցնեմ մանանին, իսկ այդ հաստատ ինձ պետք չի։ Կգնանք, մի խոսքով կառանձնանանք էլի։ Ու պապայի օգնությունն էլ ընդհանրապես պետք չի, ես մի բան կանեմ, իմ գլխի չարը կտենեմ։ Երեք պապատ մի բան է ասել, որ մտքիցս դուրս չի գալիս։ Ինչ։ Որ Էռնայի մահվան մեջ հարազատ է խառը։ Ում նկատի ունի որ։ Չգիտեմ, չասեց։ Ինչ հարազատ է։ Անդադ մտածում եմ ով կարող է լինել։ Մեր հարազատներից ով նման բան կաներ։ Եթե անկեղծ մամ ջան, ես մտածում եմ ոչ մի բան չկա։ Պապան ոնց միշտ ինչ որ կասկածներով լցված է։ Մեկը եկե պատական խփե վախեցե փախել է, էլի այդքան բան։ Այս տարիների ընթացքում ես մի բան եմ հասկացել։ Եթե հունանը մի բան կասկածում է, 99% հետ ճիշտ է լինում։ Հայրդ միամիտ չի Գրիշո։ Սեպտեմբերից պիտի նորմալ դասի գասման, վերջին կուրսն է, դիպլոմային պիտի խաղանք։ Ափսոս է, էլի չեմ ուզում դուրս մնաս։ Երախում կունենաս կգաս արագ այդ բացը կլրացնես, կխաղաս դիպլոմայինը, բայց պիտի մինչև այդ չբացակայես։ Վայ, ես հələ չգիտեմ վաղը գլխիս ինչ ա գալու, դու արդեն դիպլոմայինից ես խոսում։ Ճիշտ եմ ասում։ Հա, երեխան շատ կարևոր է, ընտանիքը շատ կարևոր է, բայց ուսմանդ էլ պիտի ուշադիր լինես։ Երևի տարգետում վերցնեմ լիլ։ Վերջին կուրսում մանան։ Հա։ Լավ էլի մի մտածի, ամեն ինչ էլ կհասցնես։ Մի արա տենց բան իմա։ Էդ ինչ տարեկետում ես ասում աղջիկ ջան։ Պապ, սպասի, էլի հեռախոսով եմ խոսում։ Ինչ սպասի, ինչ տարեկետում, այ խելար։ Այ պապի դե։ Ինչ դե։ Ինչ տարեկետում, հիմար ես։ Են խեղճ աղբերները իրանց ամեն ինչից զրկում են, որ դու ուսումդ ստանաս, դու թքում ես երեսներին, հա, կիսատես թողնում։ Բայց ով ասեց է, որ ես լրիվ թողնում եմ։ Ի տարբերություն քեզ, ես արդեն տեսնում եմ, դու ինչ ես անելու հետո։ Երեք չեմ ծնվել։ Ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը, որ երեխա ես ունենում։ Կօգնենք երեխային էլ կունենաս, երեխային էլ կպահենք, քեզ էլ կօգնենք, արագ կվերականգնվես։ Կգնաս դիպլոմայինդ կխաղաս, կավարտես, կխոսամ փոքր դերով կպաշտպանես։ Ավելի հեշտ կլինի։ Ինչ։ Համաձայն ես, վերջ։ Ես իմ ասածը ասեցի, վերջացավ։ Վայ Լիլիթ մի ծիծաղա ներվային անում եմ։
ճիշտ է ասում պապին։ Հա, դուք բոլորը ճիշտ եք, ապրեք։ Շատ որակյալ ու լավ ձեռնոցներ են իմիջայլից։ Հա, գիտեմ, մեր տղերքը բոլորն էլ ստեղից են առնում։ Վճարումը կանխիկ թե քարտով։ Քարտով։ Էնում բռնցքամարտիկ աղբերին է։ Դյադյավո, բարի օր։ Քո ձածավուն քո ցավը տանի։ Ձեզ էլ բարի օր։ Ողջույն, ողջույն։ Ես երկու զույգ ես առնում, որ մի անգամից երկու օկու հետ կպնես։ Կարող եք վճարել։ Լավ էլի դյադյավո, ինչ արեցիր։ Քո փոխարեն վճարեցի, չտեսար։ Այդ ցավը տանեմ։ Մեծ մարդ եմ, սիրտս տենց ուզես տենց արեցի։ Ես լեն սիրտ եմ։ Իմ գրպանի փողը մենակ իմ համար չի։ Դե չէ էլի։ Կարող ենք չեղարկել վճարումը։ Ցավոք էլ չէ։ Արա դու ես ինչ բառեր գիտես, այդ ցավը տանեմ։ Ինչ չեղարկել։ Թարգի։ Ավո հոպարը տենց ուզեց, տենց արեց։ Ուղղակի մեկը Լեոյի համար նվեր էր։ Ուզում էի ես փողը տայի։ Դու ես ինչ լավ տղա ես։ Դու ես ինչ կարգին ընկեր ես, այդ ցավը տանեմ։ Բա ինչ առիթով նվեր որ։ Ոնց, չգիտես։ Այսօր Լեոյի բոյն է։ Հələ դու այդ հիմար երեխունն է, որից մի բերան բան չի ասել, չէ, դրա գլուխը հաստատ քորա գալու։ Բռնելու եմ գլուխը ջարդեմ, ասելու է ավո հոպարը բռնություն է նախընտրում։ Բայց չես ամաչում, դրա մոտ դեռև գնացովի գալացովի է։ Լսի ով, ցավը տանեմ։ Ճիշտ է, իմ աղբոր երեխեն է, իմ երեխու պես ես սիրում եմ, բայց քեզ մի խորհուրդ եմ։ Դրանից մի քիչ զգուշեղի, մի քիչ էլ հեռու քեզ պահի։ Ինչի համար։ Այ ցավը տանեմ։ Նրա ուղեղը որ կախում է, նա դառնում է վտանգավոր։ Ինչի ասես ընդունակ է, կարա գարյաշկի մեջ են ընկնի։ Ես վերջի դանակահարությունը քեզ օրինակ։ Ընկերություն արա, էլի սիրի, էլի վստահի, բայց չափի մեջ, այդ ավո հոպարից քեզ խորհուրդ։ Դյադյավո, Լեոն կարգին տղա է, ով, բայց ես գուշանալու կարիք չունեմ։ Բա իմ աղբոր տղեն է, բա պետք է կարգին տղա լինի, այդ ցավը տանեմ, ուրիշ տարբերակ չել կարա լինի։ Ես իրա ցավը էլի տանեմ, բայց դու մի քիչ զգուշեղի։ Չեմ ուզում դու իրա պատճառով խնդիրների մեջ չընկնես։ Ես հələ հեչ, իմ արունն է, իմ հարազատն է, իմ տան անդամն է։ Չեմ ուզում օտար մարդիկ ընկնեն խնդիրների մեջ, ես այդպես բաներ չեմ սիրում։ Դյադյավո մի հարց կարամ տամ։ Հա դու ես կյանքում ամեն ինչ էլ կարաս, հարցրա։ Այդ ոնց եղավ, որ ստեղ հայտնվեցիր։ Այս վերջերս ուր գնում եմ, դու միշտ ընդեղ ես։ Հենց հիմա պատմեմ։ Դու մի հատ նավսյակի ես ձեռնոցները փորձի, կարող ես խմի էլի։ Ես մի հատ այդ ընթացքում խոսամ գամ, կարևոր խոսալու բան ունեմ, ցավը տանեմ։ Գրիշ համբերի վայ։ Արա մի ժամ առաջ զանգի ասի գալիս եմ, ինչ ես անում այսքան երկար է։ Մի ներվայնացրու հեսա եկա։ Շուտ արա լավ։ Պապի ջան, ասեմ որ կրվելու տրամադրություն ընդհանրապես չունեմ։ Տան հարցը կարգավորել եմ, մի խոսքով սաղ լավ է, վсё։ Ներս անցի։ Ներս։ Հա, ներս անցի։ Չէ, լավ աստեք սպասեմ։ Արագացրու ասում եմ։ Վարձով եք ապրելու։ Չէ։ Մանանը ինստիտուտը անպայման պիտի ավարտի։ Ուրիշ ձև չկա։ Դու ավարտի ով բան ասում։ Երեխուս լավ կնես։ Կնայեմ, հանգիստ էլի։ Հեսա Լեոյի մենամարտը կսկսվի։ Ես ման գալի։
Պատրաստ ես։ Հա։ Նայ, դու իր սաղ բոյերը նայել ես, իր ուժեղ կողմերը գիտես, ինքը շատ արագ է, հանգարց չքնես ռինգում, դանդալոշի պես այս կոմենքում չընկնես։ Դավո ես քեզ եմ բոքսելու։ Արա, ռինգ մտնելու շիններ մի երկու բան կասեի քեզ։ Դեմքդ փոխի առանց ես լարված կանգնել։ Լավ էլի ինգեր ձենձեն եք տվել ուզում եմ հասկանամ։ Ասի ինգեր ես, դու խով մտնում ես, մտքով ձևերով փռում ես ու դուրս ես գալի։ Հա, որ շատ չեմ ուշացել։ Չէ, ժամանակն էլ եկել ես։ Լավ, գնացին, կարի։ Լարվածա թե ինձ է թվում։ Սա բողից հետո կերևա։ Լեո, չենք քնում, Լեո։ Արագ շարժվի մի քիչ։ Քանյակ հայմ ասել քեզ, արագ շարժվի։ Այտենց, ապրես, արագ, արագ։ Давай, Լեո։ Ավելի ակտիվ։ Ապրես, ապրես, այտենց։ Մի պաշտպանի, ելիք այմը հարցակվի։ Այտենց։ Լեո։ Լեո, վեր կաց։ Ինձ, 6, 7։ Հելավ։ Մի հատ էլ։ Շատ պասիվ ես, Լեո։ Համբերի էլի Դավո։ Ինչին համբեր եմ, արա, կրվում ես արդեն։ Դավո ինքը միշտ էլ առաջի ռաունդը սենց ակտիվ ա լինում, բայց երկրորդ ռաունդից հետո չի կարում տեմպը պահի։ Հանգիստ է ախպեր։ Արա, հույսդ մի դիր դրա վրա, կռիվ արա, ասում եմ։ Դավո, ախպեր ես, վստահի էլի ինձ, ես բոյը հիմնա լինել։ Վստահում։ Հա, օպար։ Ինչ կա Արամ ջան, մի քանի անգամ զանգեցի, չպատասխանեցիր, անհանգստացա։ Օպար ճիշտ ասած ինձ զանգ չի եկել, հո բան չի եղել ցավը տանեմ։ Տոմսերն առել եմ, գալիս եմ։ Դու ինձ մենակ օր ու ժամ ասա։ Հեսա կուղարկեմ, ոչ մի բանի մասին չմտածես, գալիս եմ ու անցնենք գործի։ Դրանք հələ չգիտեն ում հետ գործ ունեն։ Давай, Լեո։ Արդեն թուլացել է, ակտիվացի, մի քիչ ակտիվանաս կկրես։
Չի կարում արդեն, չի ձգում։ Դավայ, ավելի աշխուժ։ Դավայ։ Ապրես լո։ Այո, ապրես։ Բերա, ես կրած կրեմ, օտոկոս կրած եմ։ 2, 3, 4 Ապրես, հաղթեցիր, բայց լավ ծեց կերապարես։ Հա, պապի։ Մնայր կոնե մինչև վերջ նայր, Լեոն հաղթեց։ Գիտեմ, հեռախոսով նայում էի, շատ լավ կրվեց։ Սկզբում չնայած սովորության համաձայն պասիվ էր։ Ոչինչ, կարևորը հաղթել։ Տեղ հասնես զանգի անպայման։ Անպայման։ Նա, մի հատ էլ Դավիթին զանգեմ։ Ախ, կամած դե։ Այ դες ուսմնա։ Այս հետագան շատ վատ կպավ, գիտես։ Վատը որն է, միշտ էլ այդ նույն ձևով էլի կպնում բոլոր բոյերը, 2 ռաունդ շարժվում է, հետո մեռնում է։ Պապին է զանգում քեզ։ Հա, պապ ջան։ Ասա Լեոն հեսա կզանգի։ Պապ ջան, Լեոն ասում է հեսա փոխվի կզանգի։ Լավ։ Սարիկն ու Վովան բա ուր ընդավ։ Սարիկը գնաց ավտոն բերի, Վովն էլ ասաց ինչ որ նվեր ունի քեզ տալու, գնացել այդ նվերի հետևից։ Արա ինչ գանձ է այդ տղեն։ Բայց ասա ախպերդ ինչ արեց։ Հա, լավ, նենց չի որ լավ ես կպել էլ մի։ Ապա լավ եմ կապել, ինչն էլ վատ։ Դու քո սովորության համաձայն էլի սկզբից քնած էիր։ Ես ինչ անեմ որ դու չքնես այդ սկզբից։ Դավո ջան, դու չես հասկացել, որ դա իմ տակտիկան է, ու այդ տակտիկայի շնորհիվ ես այսօր հաղթեցի։ Ու քեզ մի դիր, հա, տենց բոքսից հասկացող մարդու տեղ։ Արա ես քեզանից ավելի շատ եմ հասկանում բոքսից։ Դե ուրեմն պետքա մի օր իրար հետ կպնենք։ Հարց չկա։ Նես ծեծեմ, 2 օր ձենը չելնի։ Մի ռաունդ էլ չես ցկայ բիձա։ Լավ, հագնվի գնանք ժամանակ չկա։ Դուրսը կսպասեմ քեզ։ Լավ Դեյվս, լավ աղբերս, լավ իմ չեմպիոն բիձա։ Լավ էլ մինտը կստվի արա։ Քայլեց ացումն։ Մի քիչ երկար սպասեցի։ Պոստերը փակ էր, հազիվ ասա։ Չէ, քո հետ բաց խոսալուն երկար սպասեցի։ Ինչի հետ կապված։ Ավոյին ինֆորմացիա մատակարարել է։ Ես ինչերի մեջ ես արա։ Սխալ բաներ ես ասում ձացումն։ Արա։ Ինձ խապել ահավոր դժվար է։ Խոսա։